Վանո Սիրադեղյանի դստեր ուշագրավ գրառումը չենք համաձայնվելու։ Վանո Սիրադեղյանի դուստրը Արփի Սիրադեղյանը Facebook-յան իր էջում անդրադարձել է հոր հուղարկավորման պատմությանը։ Ես Արփի Վանոյի Սիրադեղյանս եւ իմ ընտանիքը համաձայն չենք, որ մեր հայրը հուղարկավորվի թոխմախի գերեզմանատանը։ Վանոն պետության հիմնադիրներից է եւ որպես նշանավոր գրող, պետական եւ քաղաքական գործիչ ունի պատմական լի իրավիրավունք հանգիստ հանգչելու Կոմիտասի անվան պանթեոնում։ Սակայն իշխանավորները դա ճիշտ չեն համարում, քանի որ էությամբ ստրուկ են, ձևով դավաճան, տեսակով էլ մանրապճեղ են։ Եվ եթե օրվա գյադաները իրենց ղեկապետի գլխավորությամբ Վանոյի դեմ կռիվ են տալիս անգամ Վանոյի վախճանից հետո, ուրեմն հայրս կհուղարկավորվի մեր ընտանեկան գերեզմանատանը, ոչ ուրիշ տեղ։ Վանոն եղել է և կա, և լինելու է իր գրով և գործով։ Դուք արդեն պատմության աղբանոցում եք, գրել է Արփի Սիրադեղյանը։